Ողջույն, Սիվիլնետի տաղավարում այսօր հրընկալել եմ Էդգար Խաչատրյանին, Խաղաղության երկխոսություն ՀԿ-ի նախագահ։ Պարոն Խաչատրյան։ Պարոն Խաչատրյան, թեման շատ ցավոտ է, որին որ պետք է անդրադառնանք, իհարկե դեպքերը եւ ուրեմն պատահարները, որոնք որ տեղի են ունենում բանակում, հա, երբեմն նաեւ ուրեմն մահվան ելքերով եւ նաեւ առավել ցավալի է, որ դրանք տեղի են ունենում ոչ կանոնադրական հարաբերությունների ընթացքում, այսինքն ոչ մարտական պայմաններում, եւ բացի այդ դրանք գումարվում է նաեւ այն, որ մարդիկ կասկածներ ունեն տեղեկատվության փոխանցման տեսանկյունից, հանցագործության որակման տեսանկյունից, քննության անաչառության, ինչպես նաև դատական գործերի արդեն, երբ որ փուլը հասնում է դատարանին, թե ինչպես է այնտեղ քննվում արդեն գործը։ Առաջին դեպք, որ կուզեի անդրադառնայինք անպայման, դա վերջերս Աղմուկ հանեց, դա Վահրամ Ավակյանի դեպքն էր, հա, մահը, որի դեպքով արդեն կա, ուրեմն, կալանավորված անձ կամ մեղադրանքի առաջադրված, եւ դեպքը նաեւ հնչեղություն ստացավ, որովհետեւ հարազատները որոշել էին ուրեմն դագաղը բերել, հասցնել Երևան, ինչպես տեղի ունեցավ Լյուկ Ստեփանյանի դեպքում, եւ երկու դեպքում էլ նախարարները դեմ գնացին եւ բանակցեցին եւ հետ դարձրեցին, հա, իրենց ճանապարից։ Հենց այս առաջին դեպքով ինչ կարող ենք ասել, արդյոք գերատեսչությունները աշխատել են հավուր պատշաճի, տեղեկատվությունը ճիշտ է տրամադրվել, թե չէ, ինչու ենք մենք միշտ հանգում այս իրավիճակներին, որ ոչ կանոնադրական հարաբերությունների արդյունքում մահվան դեպքեր են տեղի ունենում, պարզ է, աշխարի բոլոր բանակներում լինում են նման դեպքեր, բայց ինչու այսքան հաճախ, խնդրեմ։ Հա, իրականում մի շարք հարցեր էր, հա, մեկ հարց չէր, ու իրականում բավականին դժվար է հիմա լինելու իմ գործը, քանի որ վերջի դեպքերի մասին, հա, բավականին մեծ աղմուկ բարձրացած դեպքերի մասին արդեն բազմիցս խոսվել է, հա, իմ գործընկեր իրավապաշտպանների կողմից։ Իրականում, տեսեք, հա, շատ ճիշտ նկատում եք, որ հնչեղություն ստացավ, որովհետև որոշեցին հարազատները, որոշեցին, հա, աճյունը բանը բերեն Երևան, պաշտպանության նախարարություն, եւ պաշտպանության նախարարությունը, պաշտպանության նախարարը անձամբ դուրս եկավ, հա, որպեսի բանակցի նրանց հետ, որպեսի նման գործողություն թույլ չտա, բայց իրականում խնդիրը շատ ավելի խորն է, այսինքն պետք է հասկանանք, թե այս գործընթացում, անգամ այն ժամանակ, երբ որ հարազատները փորձում էին բերել ուրեմն աճյունը Երևան, ինչ օրինակ բանի գործողություններ իրականացվեցին այս մարդկանց նկատմամբ, հա, ոստիկանները ոնց գործեցին, հա, այս պարագայում, ինչ փոխվեց ընդհանուր առմամբ գործի քննության բանում, հա, ենթադրենք այդ տեղափոխելու այդ գործողությունների հետևանքով։ Կրկնում եմ, բավականին դժվար կլինի նոր բան ասել, հա, այս թեմայի շուրջ, բայց միևնույն ժամանակ, տեսեք, իմ կարծիքով մենք մի խնդիր ունենք, խնդիրը կայանում է հետևյալում, որ սովորաբար ամեն անգամ նմանատիպ դեպքեր լինելուց հետո մենք ուրեմն կոնտեքստից կտրելով, ընդհանուր կոնտեքստից կտրելով, հա, սկսում ենք քննարկել երևույթի տարբեր կողմերը։ Օրինակ, հա, այս պարագայում մենք սկսեցինք քննարկել, ենթադրենք, զինված ուժերում բանակում ոչ կանոնադրային հարաբերությունների հետևանքով տեղի ունեցող միջադեպերը։ Իհարկե, բոլորիս համար պարզ է, որ այդ խնդիրը գոյություն ունի։ Մյուս պահին, հա, երբ որ արդեն սկսվում է հետաքննությունը գործի, քնչական գործողությունները, այդ ժամանակ գալիս է այն պահը, երբ որ արդեն քնչական մարմինները տալիս են գործի որակումը, հա, ենթադրենք սպանություն, ինքնասպանություն, անզգուշ սպանություն, այդ ժամանակ այդ փուլում սկսում ենք քննարկել, թե արդյոք քնչական մարմինների կողմից տրված որակումը, հա, ենթադրենք համապատասխանում է իրականությանը, թե չէ, եւ մոռանալով արդեն թե բանը ոչ կանոնադրային հարաբերությունների ծնող պատճառները, այո, հա, հաջորդը գալիս է դատական քննության փուլը, երբ որ մենք քննարկում ենք, հա, եւ մեկ ծաղմուկ է բարձանում ու նրա շուրջ, թե արդյոք դատավորը ուրեմն իրականում գործի մանրամասներ հաշվի առնում է վճիռ կայացնելուց, թե հաշվի չի առնում, հա, ոնց է այդ դատական գործընթացը տեղի ունենում։ Հաջորդ հարցը գալիս է, երբ որ մենք փորձում ենք հասկանալ, թե որ բանը ինչքան հաճախ են նմանատիպ դեպքեր լինում, եւ գալիս ենք ենկետին ենք բախվում, որ պաշտպանության նախարարությունը
չի հրապարակում տվյալները, հա, թաքցնում ամավան դեպքեր եւ այլն եւ այլն։ Այսինքն սա լուրջ մեծ կոմպլեքս է, որը պետքա ուսումնասիրվի մեկ ամբողջության մեջ։ Եթե փորձեմ մաս առ մաս անդրադառնամ այդ գործոններին, իհարկե պարզա, որ ոչ կանոնադրային հարաբերությունները բանակում կան, եղել են, եւ ցավոք սրտի ես չեմ տեսնում հստակ գործողություններ պաշտպանության նախարարության կողմից, որպեսզի ես ոչ կանոնադրային հարաբերությունները վերանան, հա։ Այսինքն Ձեդովշինան հաղթահարված չի բանակում։ Ձեդովշինը ասած ինքը լայն հասկացություն է, իրականում այն գործոնը, որ բանակում կան արտոնիալներ, արդեն հստակ ինդիկացիա է, որ խնդիրը գոյություն ունի, հա, այսինքն եթե կան մարդիկ, ովքեր որ չեն ենթարկվում ընդհանուր կանոններին, որոնք ուրեմն նախանշված են, ավելին իրենց են ենթարկեցնում մյուսներին, ահա, եւ նմանատիպ դեպքեր մենք շատ տեսանք, հա, եւ երբ որ ենթադրենք մեկ զինվորի հրամանով մի ամբողջ զորք դուրս է գալիս, մի գունդ դուրս է գալիս, ենթադրենք կամ այս պարագայում կամ ենթադրենք շատ են իրականում դեպքերը, բավականին շատ են, որոնք ցույց են տալիս, որ խնդիրը կա։ Խնդիրը կա եւ ցավոք սրտի ես չեմ տեսնում, որ բանը կոնկրետ գործողություններ համապատասխան մարմինների, հա, այս դեպքում կոնկրետ պաշտպանության նախարարության կողմից, որպեսզի այս սրադեմ դեմա ինչ պետք է անի պաշտպանության նախարարությունը, որ չի անում։ Տեսեք, իրականում ասենց է, հա, եթե չեն աշխատում օրենքները, հա, այդ դեպքում խմբերը ձևավորում են նորմեր, որոնցով առաջնորդվում են իրանք։ Այսինքն, եթե պաշտպանության նախարարության առաջին դերը, այս պարագայում պետք է լինի, որպեսզի օրենք աշխատի եւ գործի բոլորի համար հավասար, առաջին խնդիրը։ Այսինքն, ուստավը, կանոնագիրքը աշխատի եւ գործի բոլորի համար։ Շատ կարևոր խնդիր է, որովհետեւ բազմաթիվ օրինակներ գիտեմ, երբ որ անգամ սպայական անձնակազմից, հա, ներկայացուցիչները ասում են, այ ես խնդիր ունեմ զինվորականների, հա, զինծառայողների հետ, պարտադիր զինվորական ծառայություն անցնող զինվորականների հետ աշխատելու, որովհետեւ կա նրանց մեջ ինչ որ մեկը, որին ես ոչինչ չեմ կարող ասել, որովհետև ինքը ունի, չգիտեմ, պաշտոնիա, հա, հարազատ, որը հովանավորում է իրան, այսինքն այս մարդու այս սպահի խոսքը հեղինակազրկվում է, հետևաբար նա արդեն ըստ կանոնադրության, ըստ կանոնակարգի չի կարող իր գործունեությունը իրականացնի, որպեսզի կարգու կանոն հաստատի։ Սա ընդհանրապես էլի եմ կրկնում, սա ընդհանրապես տարերից մեկն է, որը կա եւ որի ուղղությամբ ցավոք սրտի մինչեւ հիմա որևէ լուրջ գործողություն ես, հա, կատարված չեմ տեսել։ Հաջորդ տարը, երբ որ խոսում ենք ուրեմն գործերի որակման մասին, շատ է խոսվել սրա մասին, ու անընդհատ խոսում ենք, որ առաջին հերթին ուրեմն քնչական մարմինները բանը գործը հարուցում են որպես ինքնասպանություն, հա, սկսում են ինքնասպանության հոդվածով քննել գործը, եւ ի վերջո շատ դեպքերում գործը քննելու փոխարեն տպավորությունը այն է, որ փորձում են հիմնավորեն իրանց նախապես ամեն ինչ փորձում են, ահա, վարկած, այո, հիպոթեզը հիմնավորելու համար, վերջ, այսինքն ամբողջ տրամաբանությունը սա է, հիմնավորել ինքնասպանության վարկածը։ Սա առաջի դեպքը չի, երբ որ պաշտպանության նախարարը փոխում է բանը, հա, պաշտոնական ուրեմն դիրքորոշումը դեպքի վերաբերյալ։ Սենց շատ դեպքեր ենք ունեցել, երբ որ ներկայացվել է որպես անզգուշ սպանություն, աղմուկի դեպքում մեկ էլ դարել է բան ինքնասպանության հասցնել, ոչ դիտավորյալ սպանություն, եղել է ինքնասպանության հասցնել, որը վերջո այս անգամ էլ այդպես եղավ, չէ՞։ Հա, այս անգամ էլ այդպես եղավ, բայց շատ են եղել ինքնասպանությունը բանը վերավորակվում է սպանություն, հրաբանի հրադադար ռեժիմի կամ հակառակորդի կողմից սպանված ուրեմն բանը վորակումը փոխվում է սպանության եւ այլն եւ այլն։ Բայց այստեղ կոռուպցիոն կապերն են աշխատում, թե քննիչների ոչ պրոֆեսիոնալիզմն է, որն է։ Էլի շատ տարեր ունի, հա, այս սա էլ բավականին բան լուրջ տարեր ունի։ Չեմ վիճի այն փաստի հետ, որ հավանաբար քննիչների վերապատրաստման խնդիր կա, չեմ վիճի դրա հետ, բայց ես չեմ կարծում, որ սա հիմնական խնդիրն է։ Հիմնական խնդիրը կանում աներանում, որ համակարգն է հիվանդ, այսինքն մենք լուրջ խնդիր ունենք համակարգի հետ, որը
որի հիմքը դրվել է դեռ մինչև Հայաստանի հեղափոխությունը եւ որը ցավոք սրտի իներցիայով մինչև հիմա աշխատում է։ Այսինքն նույն քնիչները, նույն գործելա ոճը, նույն մոտեցումները, հա, նույն ինչ որտեղ սովետական մեթոդները գործի քննելու, հա, նույնն է։ Պարոն Խաչատրյան, այ ինչ են լինում այն դեպքերի հետ, դուք ինչի՞ եմ ձեզ հարցնում, որովհետև ձեր կազմակերպությունը մոնիտորինգ է իրականացնում, մշտադիտարկում հենց գործերի մասով, որ գործը ուր հասավ, ինչպես է տեղի ունենում, քանի դեպք տեղի ունեցավ բանակում, հա, ինքնասպանության, սպանության եւ այլ նաեւ առաջնագծում զոհերի մասով, այ ինչ են լինում այն գործերի հետ, որոնք որ այսպես ինչպես այս վերջի դեպքը Վահրամ Ավագյանի դեպքը աղմուկ են բարձրացնում, հետո լռում է աղմուկը, գնում է քնչական գործընթացներ եւ կարծես թե հանրությունը մոռանում է դրա մասին։ Օրինակ Լյուկ Ստեփանյանի գործը։ Ինչ է լինում դրանց հետ։ Շատ լուրջ կարևոր հարց եք տալիս։ Ցավոք սրտի ես ուրախացնելու բան չունեմ, հա, ընդհանրեն լավ նորություն ես այս կապակցությամբ չունեմ, որովհետեւ մեծամասամբ որևէ տեղեկություն մենք չենք կարողանում բանը հետագայում ունենալ։ Մենք կարողանում ենք, հա, մեր պարագայում։ Մենք կարող ենք հստակ տեղեկություն, հա, եւ դինամիկան, process-ը ամբողջությամբ պատկերացնել այն դեպքում, երբ որ հարազատները, հա, դժողի իրավաճորդները պաշտոնապես դիմում են մեզ եւ մենք ներկայացնում ենք, հա, հանդիսանում ենք դժողի իրավաճորդի ներկայացուցիչ կամ դատականացաներում ներկայացություն ենք ապահովում բան հարազատների։ Այս պարագայում իհարկե մենք գործի ուրեմն ամբողջ process-ին ծանոթ ենք լինում։ Այն պարագայում, երբ որ մենք ստիպված ենք լինում, հա, ընդամենը հույս դնել, որ լրատվամիջոցներով դեպքի մասին պետք է, հա, ինչ որ լրատվամիջոց լուսաբանի կամ ինչ որ բանը բաց աղբյուրներ սրա մասին խոսեն, շատ դեպքերում նման բան չի տեղի ունենում։ Այսինքն կոմունիկացիան, կոմունիկացիա չկա։ Մյուս կողմից պաշտպանության նախարարությունն է շատ ուրեմն փակ այս հարցում։ Եվ մենք շատ դեպքերում, գիտեք, ուղղակի ստիպված ենք լինում, հա, գլուխ կոտրուկի նման փորձել հասկանալ, հա, ընդհանրենք մենք մոնիտորինգ իրականացնում ենք, օրինակ ֆիքսեցինք, որ յուրաքանչյուր պատճառով ունենք, հա, այն X քանակի դեպքեր, դրանից հետո ստանում ենք պաշտոնական տեղեկություն, ընդհանրենք գլխավոր դատախազությունից, եւ փորձում ենք հասկանալ, ընդհանրենք այդ մեր ֆիքսած թվերից որը մենք ճունենք, որ անազգանումն է, որ պակասում է, իրականում գլուխ կոտրուկ։ Այս դեպքը, այս խնդիրը հատկապես նաև ցցուն կերպով ցուսադրվեց, եղավ, երբ որ վարչապետը հայտարարեց, որ անցած տարի եղել է ամենացածրը զոհերի թվով, եւ տարբեր մարդիկ տարբեր բան հայտարարեցին, իրավապաշտպանները ասացին, որ ոչ այդպես չէ, նաև լրատվամիջոցները, պաշտպանության նախարարությունը հաստատեց վարչապետի խոսքեր, նշելով, որ նախկինում թաքցվել են, այ ինչ կասեք սրա վերաբերյալ, իսկապես վարչապետի հրապարակած թիվը այն էր, ինչ որ էր իրականում, այսինքն եւ նրա գնահատականը, որ քիչ է եղել։ Տեսեք, էլի շատ բարդ հարց է։ Բարդ հարց է առաջի հերթին նրանով, որ եթե անգամ մեկ դեպք է տեղի ունեցել, սա լուրջ մտածելու, մտահոգվելու խնդիր է, եթե անգամ մեկ դեպք է։ Եթե արդեն 49 դեպք է, սա, այսինքն, խնդիրը դեռ շարունակում է ակտուալ մնալ։ Սա հստակ հազանգ է։ Եթե ինքնասպան, տեսեք, անկախ նրանից, թե ինչ պատճառներ են, հա, դրա մասին քիչ առաջ խոսեցի, բայց այս կոնտեքստում էլ մի քիչ բան խոսենք դրա մասին։ Եթե անգամ մենք չենք որակում սպանությունները, հա, սպանություն, եւ ասում ենք, որ ենթադրենք զինվոր ինքնասպան եղավ, անգամ այդ պարագայում հարց չի ծագում, թե ինչի են սկան բանը մարդիկ ինքնասպանելում զինված ուժերում, հա, սա է լուրջ խնդիր, այսինքն եթե անգամ բանը վերեք մոռանանք, որ շատ դեպքերում սպանությունները որպես ինքնասպանություն են որակվում, բա հարց չի առաջանում, ինչն է պատճառը, հա, իրականում տեսեք, խնդիր կա թվերի մեկնաբանության մեջ։ Օրինակ դատախազությունը հայտարարում է, որ իրանց մոտ տարանջատված են բանը որակումները, բանի զինվորական ծառայության հետ կապ ունեցող գործեր եւ զինվորական ծառայության հետ կապ չունեցող գործեր։ Մեզ համար դա բավականին այդ բանը հստակ չափորոշիչ գոյություն չունի, մեզ համար պարզ չի, թե որ դեպքում է ենթադրենք զինվորական ծառայության հետ կապված եւ որ դեպքում չէ։ Եթե զինվորական ենթադրենք, թե ծառայությունից դուրս, հա, զինվորական զորամասի պատերից դուրս, սպան ենթադրենք ինքնասպանա լինում,
Որտեղից ենք մենք կարողանալու տեղեկություն ստանալ, որ այդ մարդու ինքնասպան լինելը կապված չէ ծառայության հետ, հա, շատ դժվար է վերահսկել։ Պաշտպանության նախարարությունը շատ հաճախ չի հայտնում ուրեմն վիրավորների մասին, կամ ասում է, որ երբ որ լրատվամիջոցներն են հայտնում, շատ անգամ զայրանում են, ասում են, որ դե քաղաքականություն կա չհայտնելու, ինչու եք հայտնում դրա մասին, որոշակի անվտանգային նկատառումներից ելնելով։ Արդյոք սա ճիշտ մոտեցում է, և դուք նաև նշեցիք, եթե չեմ սխալվում, ասացիք, երբեմն թաքցնում են նաև զոհերին մասին տեղեկատվությունը, արդյոք նման բան կա, որտեվ մեր մոտ ընդունված է ասել, որ պնան չի թաքցնում, ասում է զոհերի մասին։ Ուրեմն զոհերի մասին տեղեկություն չհայտնելը, ես չգիտեմ դա թաքցնել է, թե ինչ որ այլ պատճառ կա, փաստ է։ Ես ենթադրենք, թե անցած թաքցնում են, հա, այսինքն միանշանակ ես կարող եմ հստակ օրինակներ բերել, երբ որ դեպքի մասին կոնկրետ պաշտպանության նախարարությունը որևէ տեղեկություն չի հայտնել, եւ մեզ վերջում հաջողվել է այս դեպքի մասին տեղեկանալ միայն գլխավոր դատախազության կոմիտեի տրամադրված տվյալների հիման վրա, սա փաստ է։ Մյուս փաստը նաեւ, որ ուշադ լուրջ խնդիր է, որ եթե ուսումնասիրում եք այս բանի զինված ուժերում ուրեմն տեղի ունեցած միջադեպերի կապակցությամբ, հա, այդ քրեական գործերով, հա, եվրոպական դատարանի վճիռները, շատ հետաքրքիր բան կա, ուրեմն մեխանիզմը սենց է, եվրոպական դատարանի վճիռը, հա, պարտադիր իրավական ուժ ունի երկրի համար, այսինքն եվրոպական դատարանը ֆիքսում է, որ օրինակ այս քաղաքացու նկատմամբ տեղի ունեցել կյանքի իրավունքի կամ չգիտեմ խոշտանգումների ձեռնալու իրավունքի ոտնահարում, հա, եւ դրա հիման վրա, այդ վճիռի հիման վրա կառավարությունը պարտավոր է գործողություններ իրականացնել, եւ ուրեմն որոշակի ժամանակ անց կառավարություն ներկայացնում է գործողությունների պլան, այսինքն ինչ գործողություններ են արվել Հայաստանի կողմից, որպիսի մեղմացնեն, հա, որպիսի լուծեն մեծառումով են խնդիրները, որոնք բացացված են եղել եվրոպական դատարանի կողմից։ Եվ մյուս էտապը, երբ որ արդեն այդ ուրեմն գործողությունների պլանի վրա Եվրոպայի խորհրդի ուրեմն նախարարների խորհուրդը ներկայացնում է իր որոշումը, թե որքանով են այդ գործողությունները նպաստել։ Ուրեմն գործերից մի քանիսով, երկուսը հիմա ես հիշում եմ, երբ որ ուրեմն եվրոպական դատարանը նշել է, որ պարտադիր է ներկայացնել հասարակության այս դեպքերը, հա, պաշտպանության նախարարության կառավարության գործողությունների ծրագրում նշված է, որ կառավարությունը հայտարարել է, որ բոլոր դեպքերը արդեն հրապարակվում են, եւ սա, եթե չեմ սխալվում, 2016 թվականին։ Սա այն ընթացքն էր, երբ որ 2015 թվականին էլ պաշտպանության նախարարությունը նախարարի հրամանով գաղտագրեց զինված ուժերում տեղի ունեցած միջադեպերի հետ կապված այդ տվյալները։ Եվ շատ բանը լուրջ հակասություններ, այսինքն մի կողմից մենք կոնկրետ օրինակ ունենք, որ հաճախ հիմա թաքցնում են, հիմա թաքցնում են։ Իսկ վիրավորների մասով ինչ կարող եք ասել, ինչ վիրավորների մասին, ճիշտ է այդ քաղաքականությունը չհայտնել վիրավորների մասին։ Ես կդժվանամ պատասխանեմ ճիշտ է թե սխալ, ես չգիտեմ, առաջ հերթին ես պետք է հասկանամ դրդապատճառը, թե ինչ են թաքցնում, հա, որն է պատճառը, որ չի հրապարակվում։ Երկրորդ խնդիրը, սա շատ կարևոր հարց է, եթե անգամ, հա, ընդհանրենք դեպքը, բանը հրապարակվեց, որ բանը ընդհանրենք վիրավորվելա զինվոր, վիճակը ծանր, հա, կայուն ծանր, եւ տեղափոխվելա ընդհանրենք գտնում այսինչ հիվանդանոցում կամ այսինչ բանը կենտրոնում, դրանից հետո մենք որևէ տեղեկություն չենք ունենում, թե ինչ կատարվեց, ինչ տեղի ունեցավ այդ զինվորի հետ, մահացավ, բան առողջացավ, նորից ուղարկվեց զորամաս, որևէ տեղեկություն չկա։ Մեկ-մեկ լինում է, բայց հիմա, հա, բայց գիտեք ինչ, ստացվում է, որ մենք, հա, որպես այս երկրի քաղաքացի, պետք է ուղղակի նստենք, հետևենք, թե ինչ է կատարվում, եթե ուզում ենք իրավիճակի մասին պատկերացում։ Եվ վերջին հարցը, էլի խնդրում եմ կարճ պատասխանեք, փաստահավաք հանձնաժողով է ձևավորելու, որի ուսումնասիրության ուղություններից մեկը, ոլորտներից մեկը լինելու է 91-ից մինչև այսօր ոչ կանոնադրական, ոչ ռազմական, այսպես ասած, իրավիճակում զոհերը, հա, դրանց ուսումնասիրությունը։ Հույս կա, որ այս հանձնաժողովի ուսումնասիրությունների արդյունքում ինչ-որ մի բան կբացահայտվի կամ պատկերը ամբողջական պարզ կլինի։ Ես մեծ հույսեր կապում եմ դրա հետ։ Անկեղծ ասած, հա, այն, չգիտեմ ինչ պատճառով բավականին երկար ժամանակ, սենց բանի հակալոբինգ էր գնում այդ անցումային արդարադատության
ուրեմն մոտեցման հետ, հա, ու իմ միջով հիմա շարունակվում է եւ ինձ թվում է հասարակության լայն շերտերի մոտ բավականին սխալ, հա, կամ թյուր պատկերացում կանցում են արդարադատության մասին, բայց այն ինչ որ դուք նշում եք, սա անցում են արդարադատության, հա, գործիքներից, հա, մոտեցումներից մեկն է, որը իրականում կարող է, հա, հանդիսանա այս մեր այս բանի զինված ուժերում տեղ ունեցած միջադեպերի, հա, խնդրի լուծումը, որովհետև սա նշանակում է, որ ցանկացած դեպքում, հա, այն բոլոր ուժողները կարողանալու են գան ներկայացնեն հանձնաժողովին բոլոր մանրամասները, ինչ որ գործի հետ։ Ամեն ինչ փաստագրվելու է։ Ամեն ինչ փաստագրվելու է եւ ներկայացվելու։ Այսինքն, եթե անգամ մենք ընդունում ենք, որ ընդունում ենք, որ սա համակարգի, հա, խնդիր է եղել, այսինքն համակարգի տարբեր տարեր պետական, ուրեմն, կառույցներ ներգրաված են եղել սրա մեջ, հա, այս պարագայում շատ դժվար է գտնել, բանը, որտեղ է թույլ կողմը, որովհետեւ բոլորը միահամուռ կերպով, հա, իրար հետ համաձայնեցված նախարարություն, դատախազություն, քնչական մարմիններ իրար հետ աշխատել են, հա, հիմա դու արդեն փորձում ես այդ ամենը ինչը բացել։ Եղավ, շնորհակալ եմ շատ հետաքրքիր զրույցի համար, պարոն Խաչատրյան։ Մեր հյուրը խաղաղության երկխոսություն ՀԿ-ի նախագահ Էդգար Խաչատրյանն էր։